Արցախյան 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի զեկույցը կհրապարակվի սեպտեմբերին, ասել է Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Հարցին, թե ինչու այս նստաշրջանում չեն ներկայացնում զեկույցը, պատասխանել է, որ ճիշտ է սեպտեմբերին դա անել։ Սեպտեմբերի 27-ն էլ սիմվոլիկ օր է, քաղաքական բոլոր առումներով էլ կրքերը շատ հանգստացած կլինեն։ Քոչարյանի խոսքով փաստաթղթում մեծածավալ աշխատանք է արված եւ այն պետք է անհետևանք չմնա։ Միջազգային նշանակության մցխետա Ստեփանցմինդա Լարս ավտոճանապարհի հատվածում վերականգնվել է կցորդիչով եւ կիսակցորդիչով տրանսպորտային միջոցների երթևեկությունը, հայտնել է Ռուսաստանում Հայաստանի դեսպանության մաքսային կցորդ Վահան Հակոբյանը։ Հիշեցնենք, որ մցխետա Ստեփանցմինդա Լարս ավտոճանապարհի Գուդաուրի Կոբի հատվածը անբարենպաստ եղանակային պայմանների պատճառով բոլոր տրանսպորտային միջոցների համար փակ էր ապրիլի 14-ից։ 3 փակ էր բեռնատարների համար։ Հայաստանում բացահայտվել է հանցավոր խումբ, որը 35 կիլոգրամ թմրամիջոց է ձեռք բերել իրացնելու նպատակով։ Խմբի անդամներից 2-ը կալանավորվել են, մեկի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, հայտնում է քննչական կոմիտեն։ Պարզել են, որ տելեգրամյան հարթակում իրացնելու համար Իրանի քաղաքացին ՀՀ քաղաքացու օգնությամբ Հայաստան է ներմուծել 6.7 կիլոգրամ մարիխուանա տեսակի եւ 2 կիլոգրամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոցներ։ Պարզվել է հանցավոր խմբի ղեկավարը նախկինում էլ նույն փորձն է արել։ Հայաստանի քաղաքացիները կալանավորվել են Իրանի քաղաքացու նկատմամբ, հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Խափանման միջոց է ընտրվել կալանքը, հայտարարվել է հետախուզում։ Աշակերտների հետ փողոցը անթույլատրելի հատվածով հատած ուսուցչուհուն եւ 3 ծնողի ոստիկանությունը տուգանել է։ Նրանց ինքնությունը ըստ ներքին գործերի նախարարության ճշտվել է։ Կազմել են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Ոստիկանությունը քաղաքացիներին կոչ է անում պահպանել ճանապարհային երթևեկության անվտանգության կանոնները։ Ադրբեջանի հեռուստաընկերության եւ ռադիոյի ազգային խորհրդի որոշմամբ պետական AZTV հեռուստաընկերությունը ֆիլմաշարք է սկսել, որտեղ Հայաստանի Հանրապետության տարածքը հերթական անգամ ներկայացվում է որպես Արևմտյան Ադրբեջան։ Ֆիլմաշարի առաջին մասում գրված է հայերի դավաճանությունը Երևանի Բերդի տարածքում։ Սիլվի Մուրադյան, ժամը լրատվական։